Հալելույա, չէ ժողովուրդ ջան, չեմ վրազ է։ Ճիշտն ասած, սոր ոնց ասեմ։ Պիտի խոսամ հենց այդ փառաբանության մասին։ Ու քանի որ խոսքը այդ փառաբանության մասին է, կուզեմ, որ այդ խոսքից հետո մի հատ մտնենք փառաբանության մեջ։ Դրա համար երգերի մեծամասնությունը թողեցինք վերջում։ Ցետեք։ Հալելույա։ Գիմիասնես Հակոբ ջան։ Հալելույա։ Ժողովուրդ ջան, սորվա թեման ճիշտ է փառաբանության մասին է խոսքը, բայց կոչել եմ թագավորի միջավայր։ Գիտենք, չէ, որ մենք ծառայում ենք թագավորի։ Գիտենք, չէ, որ ոչ թե պրեզիդենտի ենք ծառայում, ոչ թե կանցլերի ենք ծառայում, ոչ թե ինչ-որ նախարարի, ոչ թե ինչ-որ թաղայինի, չգիտեմ ինչի, չէ, ծառայում ենք թագավորի։ Ամեն, թագավոր բառից բուն իմաստով։ Այն, որ պատմության մեջ կարդում ես, այն, որ տեսնում ես են հատկապես երեխաներին են, որ հեքիաթները պատմում են թագավորների մասին, այդ կարգի թագավորի մասին եմ խոսում, իր ամբողջությունով։ Այսինքն, այսօր ցավոք մեր երկրի վրա գոյություն չունի այդպիսի թագավոր, որ ամենը իր ձեռքի տակ լինի։ Այսօր կան մոնարխիաներ, դեմոկրատական, այսինքն որ պրեզիդենտի փոխարեն թագավորն է նստած, բայց իրականում գործում է վարչապետը տվյալ երկրում։ Բայց մեր Աստծո թագավորության մեջ ինքն է թագավորը ու ինքն է միակը։ Իրանից հետո ոչ մեկ չկա, ժողովուրդ ջան, ինքը որ ասում է, իր ասածը օրենք է դառնում։ Ամեն։ Հիմա տեսեք, այդ թագավորը իր ժողովրդին Իսրայելից դուրս հանեց, գիտեք այս պատմությունը։ Ու երբ որ դուրս հանեց, նա Մովսեսին ասեց գնա այդ փարավոնին ասա, որ իմ ժողովրդին բաց թողի, որ դուրս գան ոչ թե տանեմ Քանանի երկիր, դա չէր նախնական նպատակը, որ դուրս գան, ինձ փարաբանեն, ինձ երկրպագեն, ինձ զոհաբերեն։ Մեր Աստված ինքը ասում է, ես ուզում եմ, սիրելիս, որ դու ինձ փարաբանես։ Մեր Աստված ասում է, ես ուզում եմ, որ դու ինձ երկրպագես, ես թագավոր եմ եւ ես արժանի եմ այդ երկրպագությանը ու այդ փառաբանությանը։ Ամեն։ Ու այդ Աստված իր ժողովրդին այդ դրա համար էլ հանեց Եգիպտոսից։ Ասեց, այ տեսեք, քանի որ ձեզ հանեցի, հələ դուք չեք հասկանում ինչ կատարվեց, բայց ես հո հասկանում եմ, դրա համար, որ դուրս եկաք, եկեք մի հատ ինձ երկրպագեք։ Ամեն։ Եվ գիտեք, բոլոր թագավորները ունեն ընթացակարգ, ունեն օրենսդրություն, ունեն կանոնադրություն։ Թե ինչպես եւ ինչ բաներով պիտի մարդիկ անցնեն, որպեսզի նրա հետ հանդիպեն։ Մենք այս ոնց որ նստած ենք, չենք կարա որոշենք, դե լավ, սոր ինչ ունեմ անելու, այդ համի հատ են թագավորին տենան ոնց է, ոնց չի հալը հարցնեմ։ Չենք կարա տենց բան անենք։ Կա ընթացակարգ։ Պիտի նախ միտեղ գրանցվես, պիտի մեկը գա քեզ քննի, տենա դու պատրաստ ես արդյոք կանգնել այդ թագավորի առաջ։ Ասենք Մեծ Բրիտանիայի թագավորն ու թագուհին հրավիրում են քեզ։ Հենց այնպես ոչ մեկը չի մտնում նրանց մոտ սիրելիներս, մինչև նախապատրաստություն չեն անցնում։ Մինչև չեն սովորում, գիտես ինչ, դու որ մտնում ես թագավորի մոտ, դու քեզ այսպես պիտի պահես։ Դու սա իրավունք չունես անես, սա պիտի անես, պիտի նվերով գաս, որովհետև թագավոր է ինքը։ Ու թագավորի կարգը այսպես է։ Ամեն։ Եվ մեր Աստված, մեր թագավորը, որ Իսրայելին հանեց, որպեսզի նրան զոհեր մատուցի, նրան փառաբանի, նա Մովսեսին մի պատկեր տվեց, ասեց լսի, քանի որ երկար ճանապարհով եք հիմա գնալու, այդ առաջնային փառաբանությունից հետո ես ուզում եմ, որպեսզի սա շարունակական լինի։ Ես չեմ ուզում, որ սա մի անգամվա դուրս եկաք, պրծակ ստրկությունից, փառաբանեցիք, վсё, պրծանք, չէ։ Ասեց ես ուզում եմ, որ շարունակական սա լինի։ Ու քանի որ դու երկար ճանապարհ պիտի անցնեք, 40 տարի Աստված ո գիտեր արդեն ինչքան պիտի նրանք գնան։ Նրանք մտածում են կարող է մի ամիս ճամփա անցնեն, բայց 40 տարի գնացին, ասեց ես քեզ հիմա պատկերն եմ տալիս, դու ոնց պիտի կառուցես իմ խորանը, ու այդ խորանի մոտ դուք պիտի ինձ մեծարեք, փառաբանեք, ինձ զոհաբերեք։ Ու ճշգրիտ սիրելիներս, երբ որ կարդաք Եգիպտացիների մեջ է գրված, թե ոնց է այդ կառուցում է խորանը, այդ ուխտի տապանակը որտեղ որ դրված է լինում, թե ինչ մանրամասնորեն ամեն ինչ ասում է, դաժե շորի տեսակը ինչ պիտի լինի, փայտի տեսակը ինչ պիտի լինի, ինչ չափսի պիտի լինի, ինչ ձևի պիտի լինի, տալիս է ամեն ինչ։ Ասում է սա որ տվեց, Եբրայեցիների թղթում էլ ասում է սա ուղղակի պատկերն էր, մի փոքր երկնքից, թե այնտեղ ոնց է երկրի վրա Աստված տենց ուզեց։ Ու տեսեք,
Հատ փող Յակոբ ջան։ Այս պատկերը, որ հիմա ես հանել եմ, այ հենց այդ խորանն էր։ Եվ այս խորանի մեջ կան սրահներ, սիրեներս։ Երբ որ մտնում էին այդ խորանը, նախ մտնում էին մի հատ դրսի սրահը, այն որ սպիտակ է տեղ, տեսնում եք։ Այդտեղ նախապատրաստվում էր քահանան, այդտեղ պիտի մի հատ ինքը լվացվեր, մի հատ մաքրվեր, մի հատ զոհաբերեր։ Եվ այդ դրանից հետո նոր պիտի մտներ երկրորդ սրահը, սրբությունը։ Պիտի մտներ սրբությունը։ Եվ այնտեղ դրած է լինում այն մոմակալը, այն որ 7 թեվանի ճրակակալը գիտեք, այդ բոլորս գիտենք սրա մասին։ Այդ էլ սրբությունն էր։ Դրանից հետո մտնում էր երրորդ սրահը։ Այս սրբության սրբոցն էր, որտեղ որ Աստծո ներկայությունն էր բառից բուն իմաստով, այսինքն Սուրբ Հոգու Աստծո ներկայությունն էր այդ վայրի մեջ, այդ տարածաշրջանում։ Տեսեք, մենք միշտ ասում ենք, չէ՞, մեր Աստված ամենուր է։ Այո եւ ամեն, բայց Աստված ինքը որոշել է, որ չէ, չնայած ես ամենուր եմ, բայց ես հայտնում եմ ինձ որոշ տեղերում, որտեղ որ ես նախատեսել եմ։ Ես ամենուր եմ, բայց ես որոշել եմ, ես ունեմ տուն, ես ունեմ սրահներ, այդտեղ եմ ես հանդիպում մարդկանց հետ։ Ես դուրս չեմ գալի փողոցներով ուղղակի քայլում։ Որովհետև թագավորը այդպես բան չի անում, սիրելիներս։ Ամեն։ Եվ տեսեք, այս սրահները 3 սրահ ալինում։ Մտնում ես, պատրաստվում ես, մտնում ես սրբարան, հետո սրբության սրբոց։ Եվ գիտեք, սիրելիներս, այդ սրբության սրբոցը ամեն մեկը իրավունք չուներ մտներ։ Ընդամենը մի հոգի ամբողջ Իսրայել ցեղից իրավունք ուներ մտնել, դա էր քահանայապետն էր։ Եվ դա էլ տարին մեկ անգամ։ Եվ դրանից հետո էլ մարդիկ չգիտեին, հիմա որ այս մարդը մտավ, արդյոք դուրս գքա։ Որովհետև ինքը պիտի հանդիպեր բարձրալ Աստծո հետ, բացարձակ սրբության հետ, եւ այդ սրբությունը չի կարող հանդուրժի մեղքը, սիրելիներս։ Մեղքը չի դիմանում այդ սրբության միջավայրում, անհնար է ուղղակի, որովհետև սա ինչ որ բան չէ, որ մեկը կանգնած է, մեկը մտավ, խելոք չի մնացել, տալիս է ձեռքին, չէ, դրա մասին չի խոսքը։ Ուղղակի, քանի որ միջավայրը սրբություն է կատարյալ, մեղքը ինքստինքյան օրենք է սա, Աստված չի միջամտում, իրան է լինում։ Մեղքը չի դիմանում այդ սրբության մեջ։ Եվ գիտեք ինչ էին անում այն ժամանակ, ոտքից պարան էին կապում, որ երբ որ մտներ այդ մարդը, չգիտես դուրս գա, դուրս չի գա, որ այդ մարդիկ կանային քաշեին, որտեվ չեն կարող մտնեին հանեին, ասեն դերավ Տեր ջան, սպասի պաուզա, մտնենք հանենք, խաղը, հա, չէ, պիտի ոտքից բան կապեն, որ քաշեին հանեին։ Որտեվ մենակ քահանայապետ իրավունք ուներ մտներ։ Ամեն։ Ես խի եմ սրա մասին խոսում, սիրելիներս։ Ես ուզում եմ մեր ուշադրությունը, մեր լրջությունը մի քիչ ավելի կենտրոնացնենք այդ թագավորի հետ հանդիպման վրա։ Որ հենց այնպես ինչ որ մեկը չի, որ մենք ստեղ գալիս ենք ու նրան մեծարում ենք։ Որ մենք գործ ունենք սրբության հետ։ Մենք գործ ունենք բարձրալի հետ, մենք գործ ունենք մեր արքայի հետ, մեր թագավորի հետ։ Եվ մեր արքան սիրում է, որպեսզի իր օրենսդրությունը, կանոնադրությունը մենք պահում ենք։ Ինքը թագավոր է, այդպես է։ Հիմա տեսեք հաջորդ նկարի մեջ, որպեսզի պատկերացում լինի ուղղակի ինչի մասին եմ խոսում։ Տենում եք այն երկուսին։ Իմ ասած Անգլիայի թագավորն ու թագուհին են։ Եվ գիտեք, նրանք ապրում են ինչ-որ մի վայրում, Buckingham Palace։ Այդտեղ իրանց սրահներն է։ Այդ սրահներից մեկը հենա կողքը տենում եք։ Տեսեք մեծությունը, տեսեք շքեղությունը, տեսեք նրանց հագու կապը, որովհետև նրանք ռեպրեզենտացիա են անում մի ամբողջ թագավորություն։ Այս երկու մարդը իրենք երբ որ անունը տալիս են, ոչ թե մտածում են անձի մասին, այլ մտածում են թագավորության մասին։ Երբ որ մենք Աստծո անունն ենք տալի, մենք ոչ թե միայն մտածում ենք նրա անձի մասին, այլ մտածում ենք նրա ամբողջ թագավորության մասին։ Ամեն։ Ու տեսեք, այստեղ էլ նույնպես կան սրահներ, կա դարպասներ։ Այդ առաջի սրահն է, որ հələ չես կարող ուղակի մտնես, որովհետև զորք է կանգնած այնտեղ, զենքով, զրահով։ Թույլ չի տալի ամեն մեկը ներս մտնի, տերմին ունես։ Դու հրավիրված ես, մինչև թագավորը չհրավիրի, սիրելիս։ Մարդիկ իրավունք չունեն մտնել նրա մոտ։ Հիշում եք Էստերի պատմությունը։ Թագավորը չէր կանչել, բայց ինքը որոշել էր, որ ես պիտի գնամ նրան հանդիպեմ, չեմ կարա սպասեմ, որովհետև ժամանակը սուղ է։ Իմ ժողովուրդը կկործանվի։
Ծոմի մեջ մտան, աղոթքի մեջ մտան, որ ժողովուրդ ջան, աղոթե ես պետք է թամ թակավորին, այս ինչ խնդրանքով, որ ինքը հանկարծ ինչ սպաներ չտա։ Որովհետև այդպես էր թակավորի կանոնադրությունը, այդպես էր դու ով ես, որ քո որոշումով պիտի գաս մտնես իմ ներկայության մեջ։ Մինչև ես քեզ չհրավիրեմ, քեզ տերմին չտամ, դու իրավունք չունես գաս մտնես։ Նույնն էլ, ժողովուրդ ջան, այս երկու մարդկանց մոտ է, հենց այնպես չեն էթում մտնում։ Նրանք հրավիրում են։ Նույնն էլ մեր Աստծո մոտ է։ Մենք չենք գնացի Աստծուն, ինքն է մեզ կանչեց, սիրելիներս։ Ասում եմ մենք դեռ մեղքերի մեջ կորած ենք, նա մեզ սիրեց։ Եվ կանչեց եւ ձգեց, մեր վազելուց չի, մեր սիրուն աչքերից չի, մեր լավ ծառայելուց չի, մեր բարի լինելուց չի, սիրելիներս, չնայած այդ բարությունը այո որոշակի ձևով Աստծո ուշադրությունը գրավում է, որպեսզի նա քեզ ձգի, բայց վերջի վերջո նա է քեզ կանչում։ Դու ես որոշում։ Ամեն։ Իմ հետ եք։ Հալելույա։ Հիմա տեսեք, հաջորդը։ Այսպիսի մի խոսք եմ ուզում կարդամ։ Այսա մի քանի աստվածաշնչային խոսք պիտի կարդամ, որտեղ խոսում է այդ սրահների մասին։ Ու տեսեք, թե ինչ կարևորություն է Դավիթը եւ մնացած հեղինակները տալիս այդ սրահներին։ Այդ սրահներին, ասում է երանի նրան, որ դու ընտրում ես, որ դու ես ընտրում։ Տեսեք, ասում է երանի նրան, որ դու ես ընտրում եւ ընդունում, որ քո սրահումը ուրիշ թարգմանություններում սրահներում է գրած, ոչ թե մի սրահի մասին, այլ սրահների մասին է խոսքը։ Որ բնակվի, թող կշտանանք քո տան սուրբ տաճարի բարիքներով է։ Երևի միակ թագավորն է, ժողովուրդ ջան, որ ոչ թե միայն հրավիրում է, որ գաս ժամանակավոր ապրես, մնաս այդ սրահումը, ու նորից թողես գնաս քո տուն, այլ ասում է երանի նրան, որ Աստված հրավիրել է, որ բնակվի դրա մեջ, այդ սրահներում բնակվի։ Ամեն։ Եվ հետո շարունակում ասում է թող կշտանանք։ Դավիթ ինքը իր մասին է խոսում, ասում է Տեր ջան, դե որ տենց է, արդեն քո սրահներում ենք, դու ես մեզ կանչե, դե թող կշտանանք քո տան սուրբ տաճարի բարիքներով։ Դավիթը հասկացել էր, որ այդ սուրբ բարիքները այդ սրահների մեջ գտնվելով է լինում։ Դավիթը այդ հայտնությունը ստացել էր, որ այ երբ որ բնակվեմ այդ քո սրահներում, ես պիտի օգտվեմ քո տան սուրբ բարիքներից է։ Չեմ խոսում է, որ այնտեղ բանա վազայով միտքա դրած այդ մի հատ դեկալեմա ուտմա, դրա մասին չի խոսքը։ Տան բարիքների մասին, դրա օրհնությունների մասին է խոսքը, հոգևոր ենք խոսում սիրելիներս։ Հոգևոր ենք խոսում, որովհետև այդ խորանը, որ Մովսեսը պատրաստել էր, այլևս չկա, այդ տաճարը, որ հետո կառուցվեց Սողոմոնի միջոցով, այդ էլ չկա։ Որովհետև Աստված ասում է, ես չեմ բնակվում ձեռակերտ տաճարներում։ Ասում է, ես բնակվում եմ իմ ձեռքով սարքածի մեջ։ Ամեն։ Սիրելիս, դա դու ես։ Աստծո ձեռքն է քեզ շինել, Աստծո ձեռքից ես դու առաջացել, Աստված է քեզ ստեղծել, ու Աստված ասում է, ես իմ ստեղծածի մեջ եմ բնակվում, ոչ թե ձեր։ Ամեն։ Եվ այդ Դավիթը հասկացել էր, այն ժամանակ ֆիզիկապես էր, այո, այդ սրահները հնարավոր մտնելը, բայց Հիսուսից հետո այդ բանը պատրվեց վարագույրը, խորանի։ Դրանից հետո հասկացանք, որ այլևս Աստված չի ուզում, որպեսզի մենք որ ստեղ Եվրոպայում ենք ապրում, հասնենք Երուսաղեմ, տերմին անենք, որ ինչա հերթը լինի, մենք մտնենք այդ խորանի մեջ։ Աստված ասում է, ես ձեզ համար ավելի լավ բան եմ պատրաստել։ Ես ձեզ համար մի բան եմ պատրաստել, որ այո, այդ սրահները ոչ թե այլևս ֆիզիկապես ես մտնում, այլ քո հոգով, հոգևոր մտնում ես իմ սրահը։ Հոգևոր տեսանկյունից։ Ամեն։ Հաջորդ խոսքը։ Իմ անձը ցանկանում է եւ փափագում Տիրոջ սրահներին։ Իմ սիրտը եւ իմ մարմինը ցնծում են կենթանի Աստծով։ Տեսեք նորից շեշտը դրվում է, որ ցանկանում եմ, փափագում եմ, երազում եմ այդ սրահներին։ Ամի բան կա էլի դրա մեջ, ժողովուրդ ջան, այդ սրահների, չէ՞։ Որ այսքան Դավիթը սենց գրում է, ու հետո ասում է, այ դրանից հետո իմ սիրտը, ոչ թե միայն իմ սիրտը, այլ իմ մարմինը ցնծում է,
Որովհետև ինչը որ իմ սրտից մեջ է, այդ դրա ավելցուկից էլ իմ բերանը կխոսի։ Այսինքն մարմինս կարտահայտվի։ Սիրելիս, եթե քո սրտում կա ուրախություն, անհնար է արտաքին ձևով չարտահայտվի քո ուրախությունը։ Եթե քո սրտում կա տրտմություն, անհնար է այդ տրտմությունը չարտահայտվի։ Ինչ կա քո սրտում, այնպես է քո տեսքը կլինի։ Ամեն, ոչ մեկս մեզ չխաբենք, սիրելիներս։ Կարանք ժամանակավոր դիմակ հագնենք։ Կարանք ժամանակավոր ինչ-որ բաներ փորձենք ձևանալ։ Չէ, վաղ թե ուշ սիրելիներս ի հայտ է գալու։ Որովհետև դրանով ենք լցված։ Ինչով էլ լցված ես, դրանով էլ պիտի ապրես։ Ամեն։ Հաջորդ խոսքը։ Իմիջիալոց շատ կան սենց խոսքեր, բայց ես մի քանիսն եմ ուղղակի առանձնացրել, սիրելիներս, որովհետև լավ է մեկ օր քո սրահներումը, քան հազարներ, ավելի ուզում եմ դուռը պահպանել իմ Աստծո տանը, քան բնակվել ամբարշտության տներումը։ Դավիթն ասում է, ժողովուրդ ջան, ինչքան էլ ուզում է շքեղություն լինի ձեր տունը, ինչքան էլ ուզում է ամեն ինչ տեղը տեղին լինի, ամեն ինչով ապահոված լինեք, ինչքան էլ ուզում է կանչեք մի հատ էլ նենց լավ սենյակ տակ, որ դրա մեջ ապրեմ, ինչքան էլ ուզում է սաղ տունը տակ ինձ, այդ 1000 օրը այդտեղ ինձ պետք չի, ես ավելի լավ է մի օր իմ տիրոջ տան առաջ պահակ կանգնեմ, քան այդտեղ ապրեմ։ Հələ տեսեք ինչ համարձակ արտահայտություն է սիրելիներս անում Դավիթը, այն մարդը, որ փախ էր, որ տեղ չուներ գլուխը դնելու, ժողովուրդ ջան, քարերի վրա էր դնում գլուխը, ասում է, բայց ավելի գերադասում եմ, իմ տիրոջ սրահի դուռը պահեմ, մի օր, քան 1000 տարի այդ շքեղ տներումը ապրեմ, այդ ամբարշտության տներումը ապրեմ։ Ամեն։ Դու ինչ-որ բան ստանում ես ելիս, հա, հալելույա։ Հաջորդ խոսքի մեջ, սիրելիներս, հիմա ուզում եմ խոսամ, ինչպես ենք մտնում այդ սրահը։ Տեսանք, չէ ինչ կարևորություն է տալի Դավիթ այդ սրահին, այդ սրահներին։ Ասում է, ես հասկացել եմ, ես այդ սրահում ապրելով, ես կօգտվեմ իմ տիրոջ սրբության բարիքներից։ Ամեն։ Դրա համար մի օր կգերադասեմ ընդեղ ելնեմ։ Ու հետո շարունակում է իր սաղմոսների մեջ ասել, թե ոնց է մտնում ինքը։ Ու տեսեք Դավիթն էլ, այն մարդն էր, որ ասում է իմ սրտին համապատասխան սիրտ ունի։ Աստված է ասում Դավիթի մասին։ Այսինքն Դավիթը մի բան գիտեր երևի, հա, որ Աստված տենց բան ասե։ Եկեք հենց մի հատ իր խորհուրդները տենանք, ինչ է ասում։ Ասում է մտեք նրա դռները գոհությունով։ Այս են դռները, այս են զաբորներն էր, հա, որ տեսանք։ Այդ դարպասներն էր։ Ասում է, եկեք մտնենք նրա դռները գոհությունով։ Սիրելիս, կանոնադրություն կա թագավորի մոտ։ Ասում է, երբ որ ես քեզ հրավիրում եմ, դու չես կարող հենց այնպես ուղակի տենց մտնես։ Ասում է, իմ դռները մտնում ես գոհությունով։ Ես նենց Աստված եմ, որ չեմ սիրում, երբ որ մռայլ դեմքով մեկը գալիս է ինձ այցելության։ Սենց է, պետք է ասեմ, կապ չունի ժողովուրդ ջան, բայց այո, բաներ կան, որ մենք պետք է դրան ուշադրություն դարձնենք։ Ու բոլորիս է սա վերաբերում, սիրելիներս։ Այո, կարող է լինի օրեր, որ դու ուղղակի ի վիճակի չես, տրամադրություն չունես, հասկանում եմ, սիրելիներս, հասկանում եմ, պատահում է, մարդ ենք։ Բայց եթե մենք չենք գիտակցում այս սրա մասին, մենք միշտ տենց կլինենք։ Ամեն։ Այ երբ որ հասկանանք, որ իրականում մենք ուր ենք գնում, խի ենք ասում, չէ, ժողովուրդ ջան, հավաքվել ենք Աստծո անվան տակ։ Ու Աստված ասում է, որտեղ 2-3 կհավաքվեն, այնտեղ ես եմ։ Աստծո խոսքն է ասում, Հիսուսի խոսքերն են։ Այսինքն թագավորն է այստեղ, սիրելիներս։ Որ մենք հավաքվում ենք, դու նրա ներկայության մեջ ես մտնում, նրա սրահներն ես մտնում։ Եվ տեսեք, սա ուղղակի դռներն էր, որ հələ մտան գոհությունով։ Դու կարաս գաս ուղղակի մտնես նրա սրահը, բայց երբեք նրա ներկայության մեջ չլինես, խի, որովհետև ցույց տվեցի չէ՞ն առաջի սրահը որն է, դուրսն է հլայնի։ Նրա հետ հանդիպում ես ներսը։ Չգիտեմ դեր հետ պատահել է, որ եկել եք, ինչ-որ մեկին տեսել եք սենց աշկի տակով, ինչ վերապրումներ է ունենում ինքը ծառայության ընթացքում, բայց դու ասում ես,
Հա, բայց ես բան չեմ զգում։ Ամեն։ Այս է հետա կապված սիրելիներս, որովհետև ինքը մտել է այդ սրահը Աստծո ներկայության։ Դու հələ դուրսը սպասում ես։ Հետո շարունակում է, նրա սրահները փառաբանությունով, գոհությունով մտար դռները, հիմա պետք է մտնես սրահը, ասում է փառաբանությունով պետք է գաս։ Փառաբանությունով սիրելիներս, փառք տալով, Աստծուն մեծարելով, Աստծո խոսքերից, Աստծո գործերից շնորհակալություն հայտնելով։ Ամեն։ Սա է փառաբանությունը։ Այդ տեսեք, եթե առաջինը չլինի, այդ ուրախությունով, դու չես եկար այդ փառաբանությունը մատուցես Աստծուն, չէ՞։ Հերթականություն կա, այդ ուրախությունը պետք է նախ քո սրտու մեջ լինի, որպեսզի այդ ուրախությունով նաև գաս Աստծուն քո փառաբանես։ Ամեն։ Հաջորդ խոսքի մեջ։ Շարունակում է, տվեք Տիրոջը նրա անունի փառքը։ Ընծա բերեք եւ մտեք նրա սրահները։ Երկրպագություն արեք, նոր փառաբանության մասին էր, հիմա խոսում ենք երկրպագության մասին։ Տիրոջը սուրբ զարդարանքով։ Հեսա խոսանք, թե ինչա դա նշանակում։ Վախեցեք նրա երեսիցը, ով ամեն երկիր։ Այս վախենալը, ժողովուրդ ջան, երկյուղի մասին է խոսքը։ Երկյուղ կրելու մասին է խոսքը։ Այն երկյուղը, որ Դավիթն ասում է, Տեր ջան, քո երկյուղը դիրի մեջ, որ քեզանից չհեռանամ։ Այդ երկյուղի մասին է։ Երկյուղը ոչ թե Աստծուն մոտենալու, այլ Աստծուց հեռանալու երկյուղի մասին է խոսքը։ Ամեն։ Հիմա տեսեք, տվեք Տիրոջը նրա անունի փառքը։ Սիրելիս, Իսրայելում հրեաների մեջ այսպիսի մի բան կա, ինչի անունը, որ դու տալիս ես, այդ անունը բնութագրում է իր անձը, իր էությունը, իր ամենը։ Դրա համար շատ ժամանակ եբրայերենում անունները բնութագրում են արտաքին տեսքը, կամ անունները բնութագրում են էությունը մարդու։ Ամեն։ Դրա համար Հիսուսը անուններ էր փոխում, որ ոչ թե Սիմոն, այլ Պետրոս։ Ամեն։ Ու այդ անունը, սիրելիներս, Աստված իր անունը, շատ անուններ կան Աստվածաշնչում, ասում է այդ մեծարեք, այդ բնութագրերը, թե ինչի համար եք ինձ փառաբանում, ուղղակի զուտ մեկ ասի, մեծ եմ, փառահեղ եմ, սուրբ եմ, ամենակարող եմ, սքանչելի եմ, հավիտենական հայր եմ, ասում է այդ մեծարեք, անկապ մեկ խոսա։ Մեկ խոսա այնպիսի բաների մասին, որ չեմ։ Ամեն։ Ասում է նրա անունի փառքը տվեք։ Ընծա բերեք։ Սելիս թագավորի առաջ գալիս են նվերով։ Մակ ասեք, ես եկեղեցին էլի սկսեց սրա մասին խոսալ։ Ջորջան, սա հոգևոր սկզբունք է։ Այն մարդը, որ իրականում այս հայտնությունը ստանում է, այն սրտանց է տանում, ոչ թե որ դելա բոլորն անում են, ես էլ անեմ, չէ։ Այդ ոնց են ասում, կարգ ու կանոն։ Հա, մի խոսքով, հասկացաք ինչ նկատի ունեմ։ Կանոնադրությունը, այդ նկատի ունեմ։ Կանոնադրությունն է սա։ Աստծո ներկայության մեջ մտնելու համար կանոնադրությունը, Աստված սպասում է, որ դու նվերով գաս։ Ամեն։ Հալելույա։ Մտեք հետո ասում են, դրանից հետո մտեք իմ սրահները։ Երկրպագություն արեք։ Այդ տեսեք փառաբանությունը, դրանով դու մեծարում ես նրա գործերը սքանչելի։ Բայց երկրպագությունը դու մեծարում ես նրա անձը։ Ամեն։ Դու խոնարհվում ես նրա առաջ, նրա համար, թե ով է նա, նրա դիրքի համար, ոչ թե նրա գործերի համար։ Փառաբանությունը այդ գործերի համար է, դու մեծարում ես նրա գործերը։ Քո կյանքում ընդհանրապես կապ չունի։ Մեծարում ես նրա սքանչելի գործերը, պատմեցեք Տիրոջ գործերը ասում է։ Դա փառաբանությունն է։ Երկրպագությունը դու մեծարում ես նրա անձը, թե ով է նա։
ինքնությունը նրա թագավորը ու թագավորը արժանի է երկրպագության։ Ամեն։ Տիրոջը սուրբ զարդարանքով Սերներս, որ ասում է սուրբ Աստվածաշնչում, հայտություն ձեզ տամ։ Այս սուրբ եկեք մի քիչ ուրիշ տեսակի հասկանանք։ Սուրբ ինքը ուղղակի նշանակում է տարբերվող։ Սուրբ նշանակում է տարբերվող, որ չկա նմանը, որ յուրահատուկ է։ Ինչ նկատի ունի, ասում է, երբ որ գալիս եք իմ առաջ, մեկ հագնի այդ ձեր սպարծիվ կեքը։ Էսա, ժողովուրդ ջան, բաց եմ խոսում, կանոնադրությունն է, դու չես գնա թագավորի մոտ, Անգլիայի ու թագուհու մոտ, ուղղակի քո տնական շորերով, չէ, դու կհագնես լավը, դու զարդերդ կդնես լավը, այն որ դու ամեն օր չես օգտագործում, հայտնություն եք ստանում, հա? Ստեղ ես մի բան լսեցի, ճիշտ են ասում, բայց վրազեցին։ Այն ժամանակ սիրելիներս, քանի որ ֆիզիկապես էր, ֆիզիկական են իրանք մտնում այդ սրահները, այո, հենց դրա մասին էլ խոսում էր, բայց ոչ միայն։ Այդ սուրբ զարդարանքը, Պետրոսը գիտեք իր խոսքերում ինչ ասում, ասում է թող այդ զարդարանքը ձեր այս բաները չլինի, այլ ձեր բնավորության լավ գծերը։ Ամեն։ Ամեն։ Այսինքն սիրելիներս, այն չթողնելով, այն էլ պիտի անենք։ Ամեն։ Ես տեսեք, չեմ խոսում նրա մասին, որ գիտեք ինչ, չէ, սոր շոր չունեմ, սոր չեմ առեկամ, սոր այս բանը չունեմ, չեմ էթը, չէ, Աստված չի նայելու դրա վրա, սիրելիներս, ինքը նայում այլի քո սրտին, բայց եթե քո սիրտը այդ դիրքը ունի, դու ինքս ինքյանը տենց կլինես։ Հատկապես մեր հայերի մոտ էսի խնդիր չի, սիրելիներս։ Այս խնդիր չի։ Ուղղակի ուզում եմ ասեմ, որպեսզի ամբողջությամբ լինի։ Ամեն, բայց այո, սուրբ զարդարանքը նաև քո ներքին զարդարանքի մասին է խոսում։ Քո էության, քո լավ բնավորության, այդ քո զարդն է։ Իրական քո զարդը հենց դա է։ Ամեն։ Հաջորդ տեղը տեսեք, ասում է, երբ որ գալիս եք, Եսայի մեջ է գրված, երբ որ գալիս եք, այ հիմա խոսում է նրա մասին, թե ոնց են գալի, երբ են գալի, ասում է, երբ որ գքաք, իմ երեսը տեսնելու, դա ով է պահանջում ձեր ձեռքից կոխատել իր սրահները։ Ասում է, երբ որ գալիս եք, ձեզ ով է ասել, որ պիտի իմ սրահները ոտնահարեք։ Սրահները ոտնահարել սիրելիներս, ուրիշ բառերով ասած, կանոնադրությունը ոտնահարելն է։ Ես սահմանել եմ այս ձևը, դուք գալիս եք ձեր ձևով, դե ես իմ ձևով։ Չէ, ասում է, ես սենց եմ ուզում, դու ում համար ես գալիս, եթե իմ համար ես գալիս, ինձ մեծարելու, բարի եղիր, արա նա ոնց որ ես եմ ուզում, արա այն ինչ որ ես եմ ուզում, ամեն, հալելույա, և տեսեք, սրահները, որ ասում ենք մտնում ես, չէ, այդ սրահը, դա մտնոլորտ է վերջի վերջո, հոգևոր մտնոլորտ է, որովհետև դու ինչ-որ մի բայրում ես գտնվում հոգևոր ձևով, որ քո միջավայրը փոխվում է, հոգևոր միջավայրը, այսինքն դու մի մտնոլորտի մեջ ես մտնում, սիրելիներս, և տեսեք, մտնոլորտը այնքան կարևոր է մտնոլորտը, որ հաջորդ ֆոլիայի մեջ ես նկարագրել եմ սերմի առակով, այդ մտնոլորտը եթե չլինի, սերմը ինչքան ուզում ես ցանի, սիրելիներս, փողոցի վրա գցես, այդ սերմը պտուղ չի տալու, որովհետև սխալ միջավայրում է, իր համար նախատեսված միջավայրում չի, սերմի միջավայրը հողի մեջ է, Աստված քեզ ստեղծել է, իր միջավայրում գտնվելու համար, քո տեղը, որտեղ դու ճիշտ գործում ես, որտեղ դու ճիշտ պտուղ ես բերում սիրելիներս, իր ներկայության մեջ է։ Ինքը այդպես է մեզ ստեղծել։ Սերմը հողի մեջ է, մենք էլ Աստծո մեջ ենք։
Ամեն։ Այ եթե նրա մեջ ենք լինում, Աստծո մեջ ենք լինում, մենք կատարյալ պտուղ ենք բերում։ Մենք ճշմարիտ պտուղ ենք բերում, մենք մնացող պտուղ ենք բերում, սիրելիներս։ Մեր ամբողջ պոտենցիալն է դուրս գալիս մեր մեջից, արտահայտվում։ Ամեն։ Ու այդ մտնոլորտի համար, սիրելիներս, այդ սրահները մտնելու համար Աստված այո կանոնադրությունա կարգ է, որ ոնց մտեք՝ գոհությունով, փառաբանությունով, երկրպագությունով, ընծայով, սուրբ զարդարանքով եւ այլ եւ այլ եւ այլ։ Ամեն։ Ամեն։ Սա չի խոսում սիրելիներս կիրակնորյա այցելությունների մասին միայն։ Կիրակնորյա այցելությունը շատ փոքր մաս է կազմում սրա մեջ։ Գիտեք ինչ, այդ զոհաբերության դույլը, որ փոխանցվում է, այդ չի քո նվերը ուղակի։ Չէ, եթե քո սիրտը դրանով է լցված, դու բոլորից գաղտնի, որ ոչ մեկ չի իմանում դրա մասին, քո նվերները Աստծուն տալիս ես։ Ամեն։ Սա ուղակի փոքր մաս է կազմում։ Դու Աստծուն երկրպագում ես ոչ միայն Կիրակի իսկ Կիրակի։ Ամեն։ Դու Աստծուն մեծարում ես նրա ներկայության մեջ ես մտնում ոչ միայն Կիրակի։ Այո, սիրելիներս, մենք չենք կարա մի օր լավ հաց ուտենք ու ասենք դե մնացած ճապատը յոլա։ Հնարավոր չի։ Մեր հոգին կարիք ունի այդ ներկայության, այդ մթնոլորտի, այդ միջավայրի։ Ամեն։ Որովհետև Աստված մեզ տենց է ստեղծել, մենք տենց ենք գործում ճիշտ։ Չենք կարա փոխենք, տենց է։ Ու դրա համար նորից ուզում եմ վերադառնամ այս պատկերին, սիրելիներս։ Հիմա տեսակ չէ, մտնում ենք դարպասները գոհությունով։ Սիրելիս, եթե դու գոհացող սիրտ չունես, ու ասում ես, բախի Աստված իմ հետ չի խոսում, բախի Աստված իմ հետ չի գործում, բախի Աստված ինձ չի ասում, բախի։ Սիրելիս, Աստված ասել է գոհություն եմ ուզում տեսնեմ։ Ուզում եմ գոհություն տեսնեմ, եթե դու ինձ հավատում ես, եթե դու հասկացել ես ինչ եմ քո համար արել, եթե դու գիտես ինչ եմ նախապատրաստի քո համար, դու ոնց չես կարա գոհանաս։ Դու ոնց կարաս գաս։ Ամեն։ Ամեն։ Այդ դրա համար էլ ասում եմ, դու չես հասկացել, դրա համար չես ասում, ինչ ես սպասում ինձանից։ Բայց ինչ ես ուզում ինձանից։ Դու քո կյանքով ուզում ես ապրես, ինձ արհամարած։ Ուղղակի բերանիդ մեջ անունս մեկ տալով, այտենց չի լինում։ Հիսուսը դաժե մի բան էլ ավել ասում, սերնես Մատթեոսի 7-ում ասա գրված։ Ասում է վերջին օրում գքակ կասեք, Տեր ջան, բա քո անունով դևեր հանեցինք, հրաշքներ գործեցինք։ Իր անունով, հələ տեսեք ինչ հրաշքներ գործող, Հիսուսը պիտի ասի, ետս անցեք, ես ձեզ չեմ ճանաչել։ Ինչքան էլ ուզում ես սերներս քո կյանքում այդ հրաշքը գործի, դու բանանես եւ այլ, չէ, եթե դու չունես այդ պտուղները։ Եթե դու չունես այդ Աստծո մեջ ապրելը, Աստծո ներկայության մեջ լինելը, եթե դու չունես այդ ամեն ինչը գոհացող սիրտը, չունես, դու Աստծոց հեռու ես, սիրելիս։ Այն մարդը, որ գոհացող սիրտ չունի, ինքը Աստծոց հեռու է։ Ու տեսեք, դրա համար Պողոսը չի ասում, որ գոհության մասին ասում եմ մոռացա մի խոսքով լավ ամեն բանի մեջ գոհացեք չի ասում ամեն բանի համար գոհացեք ամեն չի ասում հիվանդություն կա հա Տեր ջան շնորհակալ եմ ես հիվանդությանս համար որ սենց է լավ այս որ չլներ սենց կլներ չէ Աստված ասում է ինչի մասին ես խոսում ասում է ամեն բարի բան երկնքից է եթե բարի չի սիրելիս երկնքից չի Քեզ մի համոզի, քեզ մի փորձի, դե լավ երևի սր դրա համար սենց է լավ չէ սիրելիս, եթե բարի չի, Աստծուց չի, դրա համար ասում ամեն բանի մեջ գոհացեք, ինչ իրավիճակի մեջ ուզում ես եղիր, դու ունես էլի մի բան, որ Աստծուց գոհություն հայտնես, դու չես գոհանում հիվանդության համար, դու գոհանում ես հիվանդության մեջ, դու չես գոհանում աղքատության համար, դու գոհանում ես աղքատության մեջ, Ամեն, պարզ եմ խոսում, և տեսեք, երբ որ մտանք, այդ առաջի սրահը նրա համար է, որ նախապատրաստվենք, հələ չենք մտել նրա ներկայության մեջ, հələ նախապատրաստվում ենք, մեզ պիտի պատրաստեն այդ մարդիկ, որ պատասխանատու են նրա համար, որ ով պիտի մտնի թագավորի մոտ, ով պիտի դուրս գա, ոնց պիտի մտնի, ոնց պիտի դուրս գա, պատրաստվեցինք գոհությունով, փառաբանությունով, երկրպագությունով, հետո նոր մտնում ենք սրբություն, այդ սրբությունից հետո դու կարաս մնաս այդտեղ,
Աստծուն կվերապրես, լավ միջավայրում կլինես, բայց քո ամբողջ պոտենցիալը չես բացահայտի, մինչև չմտնես նրա սրբության սրբոցը։ Ու այդ սրբության սրբոցը սիրելիներս այսօր բաց է, ասում է համարձակությունով մոտեցեք շնորհքի գահին։ Համարձակությունով, չի ասում երկմտելով վախվելով եւ այլ, բավոր, չէ, համարձակությունով, սիրելիս, եթե դու ընդունել ես Աստծուն, Հիսուս Քրիստոսին, որ նա քո մեղքերը լվացել է, մաքրել է քեզ, արդարացրել է Աստծո առաջ։ Համարձակությունով գնա, Տեր ջան, ես գիտեմ, հասկացել եմ այդ քո զոհը։ Կապ չունի ոնց եմ, կապ չունի ինչ եմ, բայց հասկացել եմ, դրա համար գալիս եմ, որ փոխվեմ։ Ամեն։ Սիրելիներս, մենակ չենք կարող մեր բնավորությունը փոխել։ Անհնար է։ Եթե կարենայինք, այսօր չէինք լինի դենց։ Միայնակ անհնար է։ Նույնիսկ քո լավ ընկերը, նույնիսկ քո հոգևոր եղբայրը, քույրը կապ չունի, չի կարա փոխի դա։ Մենակ Աստծո ներկայության մեջ են տենց բաները քանդվում։ Տենց բաները մաքրվում։ Ամեն։ Գալիս էր Հիսուսը մտավ Երուսաղեմ, բոլորը սպասում են, որ պետք է թեքվի աճ, այդ այնտեղ են թագավորին գցի, դստի գահին սկսի իշխել։ Ինքը մտավ Ձախյանով գնաց ուղիղ տաճար։ Գնաց այն տաճարը, որ այսօր դու ես։ Մտավ ու ինչ արեց։ Չնստեց սիրուն։ Բանը վեկալավ ձեռը։ Խարազանը վեկալավ ձեռը ու աճ ու ձախ սկսեց ճիպոտել։ Դուրս քշեց այն ամեն ինչը, որ սուրբ չէր։ Սիրելիներս, սխալ բան չկա վաճառքի մեջ։ Սխալ բան չկա փոխելու մեջ։ Բայց որտեղ ու երբ ու ինչ ձևով։ Այս է այդ խնդիրը։ Ասում է, երբ որ գալիս ես իմ ներկայության մեջ, մոռացի քո խնդիրը, մոռացի քո ցանկությունը, եթե գալիս ես իմ ներկայության մեջ, գալիս ես իմ համար։ Աստված ասում է, իմ համար ես գալիս։ Ու ես այնց Աստված չեմ, որ թողեմ, որ մենակ իմ համար գաս ու պրծնի գնա, ասում է, ես էլ քեզ օրհնում եմ։ Ես էլ քեզ դիպչում եմ։ Ես էլ քեզ օծում եմ, որ քո գալուց չփոշմանես։ Ամեն։ Հալելույա։ Ժողովրդյան արքայության սկզբունքներ են։ Արքայության սկզբունքները նա են, որ մենք ոչ թե միայն մտածենք կրոնավոր ձևով այս ամեն ինչի մասին, չէ, սա ռեալ է, սա իրական է, սա գործում է, փորձեք։ Որովհետև եթե դու մտածում ես, որ սա չարեցի, բայց այսօր ինչ վատ քրիստոնյա եմ, այսօր չկարդացի, այսօր ինչ վատ քրիստոնյա եմ, այսօր չաղոթեցի, ինչ վատ քրիստոնյա եմ, սելիս դու տենց ինքնադատապարտությունը ոչ մի քայլ առաջ չես գնա։ Փնտրի Աստծո երեսը։ Ասա, Տեր ջան, ստեղ եմ, եկել եմ, դու գիտես ոնց եմ, ինչ եմ, ես հասկացել եմ, որ պիտի համարձակությունով հիմա գամ քո առաջ, գալիս եմ, մեծարում եմ քեզ, երկրպագում եմ քեզ, փառաբանում եմ քեզ, շնորհակալ եմ ամեն բանի համար, դու մեծ ես, դու իմ թագավորն ես, դու իմ արքան ես, իմ կյանքի տերն ես, իմ ամենն ես, չեմ ուզում ոչ մի բան, մենակ քեզ եմ ուզում, ու դու պիտի դա նկատի ունենաս, ինչ որ ասում ես, սիրելիներս, ոչ թե ուղղակի բառեր դինեն։ Աստված սա է կամենում, ասում է, փնտրեք իմ արքայությունը, փնտրեք ինձ, մնացածը ես կտամ, մնացածի մասին մեկ բան անի, շատ դարդ անի, չեմ ասում մեկ աշխատի, ասում եմ դարդ մեկ անի, հա, հալելույա, հիմա մի քանի պրակտիկ բաներ, թե ոնց են գալի Աստծո առաջ, հիմա տեսեք սիրելիներս, քանի որ շատ է, ես ուղղակի կետերն եմ գրել, ու աստվածաշնչյան տեղերը հիմա այս արագ կասեմ, ովքեր կուզեն գրեք, կամ էլ ովքեր կուզեն հետո վիդեոյի մեջ կարակ նայեք, բայց որպեսզի ուղղակի իմ բառերը չլինեն, իմ խոսքերը չլինեն, որ հաստատվի Աստծո խոսքով էլի նույնպես։ Ամեն։ Հալելույա։ Տենանք ոնց ենք անում, ստացվում է։ Ահա։ Չէ, չի լինում, ոչինչ, սենց կանենք։ Ահա։ Առաջինը, բարձրաձայն աղոթք։ Սիրելիս, աղոթքդ չպիտի լինի քո մտքում միայն։ Այո, մտքում էլ եմ աղոթում, բայց բարձրաձայնել։ Իմ ձայնը պիտի ես լսեմ։ Սա գրված է Սաղմոս 91, 1-2 կկարդաք։ Երկրորդը, ձեռքերդ բարձրացրու։
Այն խոսացինք չէ, Դավիթն ասում է համ իմ սիրտը կցնցա, համ մարմինս։ Այ երբ որ քո սիրտը ցնծությունով է, քո մարմինն էլ արտահայտվում է, Տեր ջան։ Ժողովուրդ ջան, այս դիրքը, որ գալիս ենք Աստծո առաջ, Տեր մեծարում ենք, գիտեք որն է։ Այն որ Դավիթը սենց վազելով պապա մի ասում է մամա, բայց պապա գալիս է, սենց անում։ Գրկի։ Այս է։ Տեր ջան։ Ու գրկում է։ Ցնծության ձայն բարձրացրու։ Մի կասես ես որն է։ Սաղմոս 47:1, Սաղմոս 98:4։ Դրանից առաջ ձեռքերը բարձրացնել Սաղմոս 134:1, Տիմոթեոս 2:8, Սաղմոս 63:4, Ծննդոց 14:22, Սաղմոս 143:6 եւ այլ։ Հետո կնայեք։ Կամ էլ կմոտենակ ձեզ կտամ ես կետերը։ Ցնծության ձայն բարձրացրու։ Սաղմոս 47:1, Սաղմոս 98:4։ Գիտեք այդ որն է։ Այն որ ով է ֆուտբոլ նայում։ Ով է ֆուտբոլ նայում։ Չէ, շատերը չեք նայում, շատերը չեն ընկալի։ Ով է Հայաստանի վերջերս խաղերը տեսել, որ լավ են խաղացել։ Չեք տեսել։ Այն որ գոլ են խփում, ջան։ Ուխ։ Հիմա տեսեք, ուղղակի նկարագրում եմ ինչն է դա սիրելիներս։ Եթե դու ինչ-որ մի բան քեզ պատահում է ու այնքան է սենց միանգամից այդ ամեն ինչը քո մեջ լցվում, դու ուղղակի տենց պիտի արտահայտվես, չես կարող ուրիշ։ Ամեն։ Ես հիշում եմ մի անգամ ֆուտբոլ էի նայում։ Հա, իրոք տենց բաներ էլ էլա, Ժորժ ջան։ Եթե աշխարհի կյանքում տենց բաներ պատահում, բա խիպտի Աստծո հետ չպատահի տենց, լա, սենց բան մտածենք էլի։ Խաղ էին նայում, անհնար էր, որ իմ թիմը, իմ սիրած թիմը պիտի անցներ։ Ձև չկար էլի։ Այս ստատիստիկայի բանները անհնար էր։ Նայում եմ խաղը, սկսում է պրծնում, արդեն 90-րդ րոպեն է, 91, 92, 97, մեկ էլ խփեցին։ Ժողովուրդ, այն ինչ տեղից ես թռնել թռա, ես էլ չեմ հիշում, մերին վեկալեցի, սենց շպրտեցի։ Օդ բարձացրեցի, հայր կմնում էր պատալոգին առած դաղին։ Այդ ձևի ուրախությունից ես մի անգամից եկավ, որովհետև մի բան, որ սպասում ես, բայց էլ արդեն հույսդ կամաց ու բայց պատահում է։ Այն ինչ գոռացի, այն ինչ ուրախություններ հետ պահին, սոր որ հետ եմ հիշում, ասում արա։ Հələ ինչի վրին ես ուրախացե, ու սոր ինչի վրին չես կարում ուրախանաս։ Ամեն, ցնծության ձայն հանեք, հալելույա, հաջորդը, ուրախացի, Սաղմոս 32:11, Փիլիպպեցիս 4:4, Սաղմոս 23:11, Սաղմոս 126:1-3, ուրախացի, Տիրոջ ներկայության մեջ ուրախացի, մեր թագավորը սիրում է ուրախ մարդիկ իր շուրջը հավաքի։ Ամեն։ Մեր թագավորը սիրում է, որ իր շուրջը շրջապատը ուրախանում են, ցնծում են, պարում են, դա էլ կհասնենք այդ կետին, քեֆ են անում, մի խոսքով, ցնծում են։ Ուրախ են։ Ամեն։ Հետո այս ընկետերն է, որ ուղղակի գործնական ձևով, սենց էլի, սենց Փառք տուր Տիրոջը։ Սա լիքը սաղմոսներ կան, օքեյ, փառքի մասին է չասեմ, թե չէ սենց չենք պրծնի։ Հաջորդը, ծնկի իջիր Տիրոջ առջև։ Սաղմոս 95:6, Սաղմոս 99:5, Գործք առաքելոց 20:36, Եփեսացիս 3:14, Ղուկաս 22:41։ Գիտեք ծնկի գալը, դա արտաքին նշան է խոնարհության։ Աստծո առաջ։ Դու ծնկի գալով, քո մարմինը սենց ասած խոնարեցնելով Աստծո առաջ, դու ուղղակի ցույց ես տալի, որ Տեր նույնիսկ իմ մարմնով, ոչ թե մենակ սիրտս է քո առաջ խոնար, իմ մարմինն էլ եմ խոնարեցնում քո առաջ։ Ամեն, պրակտիկ բաներ ասեներս, բայց տեսեք, սա չեմ ասում, որ այս կետերը գրեք, անգիր սովորեք,
ու հետո այս սոր սենց չարեցի, սոր ես չարեցի, սոր ես այդ սրտից գա սիրելիս։ Այդ պետք է սրտից գա։ Հաջորդը գովաբանեք նրան պարով։ Սա ախպերս, բայց ես մեկը ես չկամ։ Սաղմոս 149:1-9 Դավիթը լավագույն օրինակը։ Ծափահարեք։ Ծափահարեք։ Տիրոջը ծափահարեք, այո։ Այն որ գիտեք հանդես եք նայում եւ այլ հանդես ավարտվում է ծափահարություններ կամ ինչ որ մի լավ սպորտսմեն է եւ այլ գալի ինչ որ բան վաստակած ծափահարություններ եւ այլ դու դրանով ցույց ես տալիս նրա արժեքը որ դու արժեքավորում ես ամեն Սաղմոս 47:2 ծափահարելը Տիրոջը ծափահարելը ու այս ամենը սիրելիներս գիտեք գրված չի այո նրա համար որ մենք հիմա պիտի կրոնավոր ձևով էսել դարձնենք ծիսակատարություն այդ ծափը այդ ձեռքեր բարձրացնելը այդ ծնկի գալը դա չի իմաստը թե չէ դա էլ ուղղակի կլինի մի ձև ռիտուալ այո չէ սա ուղղակի պիտի լինի որ դու գիտակցես որ այո չէ Տերը ուզում է դա ինքը չի ասում մի անի ու դրանից հետո դու քո մեջ սկսես արդեն քեզ նախապատրաստել որ Տեր ես ուզում եմ սկսի տանել Բոլորի առաջ պետք չի դա անես երներես։ Չի ասում աստված, չէ պիտի գաս բոլորի առաջ իմ առաջ պարես։ Կամ իմ առաջ երգես։ Ամեն։ Չէ, աստված ասում է ուղղակի սենց է կարգը։ Դու իմացի սա։ Ու հետո քեզ պատրաստիր, որ սենց եմ ես ուզում։ Ամեն։ Հալելույա։ Ինչ-որ բան ստացար։ Հա, եկեք դասուն հիմա ծափահարենք։ Այ հիմա եկեք ծափահարենք։ Այս Հալելույա։ Ու այս ամենը ժողովուրդ ջան, թողելի լինի Աստծո փառքի համար, որ այդ վերապրենք այդ ներկայությունը նրա, հա։ Մտնենք նրա սրբարանը, նրա սրբության սրբոցը։ Զգանք նրա քաղցրությունը։ Ամեն։ Այ հիմա մեր փառաբանության խումբը թող առաջ գա սիրելիներս։ Այ հիմա եկեք Աստծուն երկրպագենք։ Եկեք Աստծուն մեծարենք նրա համար թե նա ով է։ Ամեն։ Նա մեր թագավորն է, նա մեր արքան է։ Հալելույա։